Ողջույն։ US Armenia-ի 2022 թվականի Top 100 լավագույն բիզնեսները նախագծի շրջանակներում մենք հյուր ենք եկել LA West Collision Center, ով արժանացել է լավագույններից մեկը 2022 թվականին։ Իմ զրուցակիցն է Յուրին, ով LA West-ի գլխավոր մենեջերն է։ Շնորհավորում եմ ձեզ, այս պատվոգիրը լավագույնի կապակցությամբ ձերն է։ Շնորհակալություն։ Ես տեսնում եմ ձեր պատերին բազմաթիվ պատվոգրեր եւ մրցանակներ, ինչի արդիվ են դրանք։ Նախ եւ առաջ առաջին պատճառը մեր աշխատանքի որակը, որ մեր հաճախորդները շատ գոհ են լինում մեզանից։ Մյուսը մեր բոլոր աշխատողները certified են բոլոր գործարանների հետ, որը որ առաջինը Mercedes-ն է։ Մենք արժանացել ենք նաեւ iCar Gold Class մրցանակին։ Այսինքն դուք պաշտոնապես իրենց հետ համագործակցում եք։ Այո։ Ինչ եք կարծում, ինչն է պատճառը, որ հենց դուք եք ընտրվել ոլորտում լավագույնը։ Երբ մեր հաճախորդները բերում են մեքենան այստեղ վերանորոգելու, սպասարկումը լինում է շատ արագ եւ որակով եւ բոլորը գոհ են լինում մեզանից։ LA West Collision Center ավտոմոբիլային սպասարկում ցանկացած մակնիշի եւ մոդելի մեքենայի համար։ LA West-ի բոլոր աշխատակիցները համապատասխանում են ոլորտի ամենաբարձր չափանիշներին։ Սրահի նպատակն է լինել տրանսպորտային միջոցների սպասարկման առաջատար։ Ամենաբարձր մակարդակի ծառայությունների մատուցում ձեր մեքենայի անթերի տեսքի եւ աշխատանքի լիարժեք ապահովում։ Անվճար 24-ժամյա tow truck բոլոր հավատարիմ հաճախորդների համար։ Անվճար դիագնոստիկա, խորհրդատվություն եւ estimate։ LA West-ի ծառայություններին դիմելիս 100% բավարարվածությունը երաշխավորված է։ LA West, մենք կանենք ամեն ինչ ձեր վստահությանն արժանանալու համար։